ունեմ բիզնես գաղափար, ցանկանում եմ ստեղծել մի պրոդուկտ, որը կմիավորի համացանցն ու իրական աշխարհը իրար հետ։ 14-ամյա Գևորգի բիզնես գաղափարը զբոսաշրջային առցանց հարթակի ստեղծումն է, որը կօգնի բացահայտել Հայաստանի տեսարժան վայրերը։ Առցանց հարթակին կհաջորդի նույն գաղափարի վրա հիմնված սեղանի խաղը։ Գևորգի գաղափարն արդեն բիզնես ծրագիր դառնալու ճանապարհին է։ Նա և 14-ից 21 տարեկան ևս 24 երիտասարդ Թումանյան համայնքում մասնակցում են «Մարզերի երեխաները մարզերում» հասարակական կազմակերպության նախաձեռնած «Գաղափարից բիզնես» յոթօրյա կրթական ճամբարին։ Մինչ այս նրանք մոտ 3 ամիս իրենց գաղափարներն առցանց քննարկել էին մասնագետների հետ, լրամշակել ու զարգացրել։ Ծրագիրը հենց բիզնես ինկուբատորի վաղուց ա եղել գաղափարը, ՄԵՄ-ի իր հիմնադրման ժամանակներից աջակցել է երեխաներին ստեղծել բիզնես և սոցիալական ծրագրեր, դրանցով աջակցելով և համայնքային զարգացմանը իրենց ծրագրերի միջոցով, և բիզնեսների կայունացմանը, սակայն գալիս էր մի պահ, երբ երեխաների ծրագրերի կայուն աճը դադար էր առնում կամ սկսում էր իջնել, ու հասկացանք, որ այդտեղ իրենց պակասում է գիտելիքը։ Ճամբարի ծրագիրը ներառում է կրթական թեմատիկ հանդիպումներ, խմբային աշխատանքներ, փորձի փոխանակում, նախագծերի ներկայացում։ Մասնակիցների մոտ փորձում են ձևավորել բիզնես մտածողություն, սովորեցնում, թե ինչպես գաղափարը ճիշտ ներկայացնել հնարավոր ներդրողին։ Այս ճամբարի ընթացքում մենք խոսելու ենք առաջնորդության կարևորագույն թեմաների մասին, առաջնորդության ոճերը, ինչպես են թիմերը ձևավորվում, թիմերի ձևավորման շրջափուլերը, ինչպես նաև խոսելու ենք մասնակիցների հետ թիմային մշակույթի և մոտիվացիայի մասին։ Այս թեման շատ կարևոր է հենց ճամբարի այս փուլում, երբ որ մեր մասնակիցները իրենց նախագծերն են պլանավորում, որպեսզի հետագայում կարողանան առողջ մթնոլորտ ձևավորել իրենց թիմերի աշխատանքի մեջ։ Լենան ևս եկել է իր գաղափարը զարգացնելու և նոր հմտություններ ձեռք բերելու նպատակով։ Առաջարկում է բիզնեսում ակտիվ կիրառել թվային գործիքներ և արհեստական բանականություն։ Դրսում 21-րդ դարն է և արհեստական բանականության ու թվային գործիքների դարաշրջանն է, սակայն շատ-շատ բիզնեսներ մինչև այսօր շարունակում են շատ աշխատանքներ կատարել ձեռքով, ինչը խլում է նրանցից շատ ժամանակ և ռեսուրսներ։ Մենք փորձում ենք նրանց օգնել և իրենց արդյունավետությունն ավելի բարձրացնել։ Կրթական ճամբարի ավարտին կընտրվեն բիզնես գաղափարներ, որոնք կյանքի կկոչվեն «Մարզերի երեխաները մարզերում» կազմակերպության մենթորական աջակցությամբ։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։